Der ve ormia, der ve ormia, der ve ormia. Voște amen o vor der der gese, inkibidimit ne, yergin ki arka ütü. Ayl am vor, astuzo horus gam kege gadar. Yev ays dev men inçpes çigirnan, tartial iraru gabe. Der der soğu, Bidi gadare astuzo gamkı. Yev astuzo gamki gadarumı pari bıduğuner dalove. Yete pari bıduğuner guda uremin ta der der iselov gümetne yergin ki arka ütüyor. İsk yete bıduğ çiğdar. İnçkan guze der der toze. Aysör meriye geyet sinirmeç inçkan der voğurmayan ergi hınçen. Բայց որու դեր ողորմյան է, որ զինք գարժանացնե երկնքի արկայության, այն մարդուն, որը իսրդե դեր ողորմյա գսե, այն մարդը, որը ասո բատկերը գգրե, ծեզի ավելինս է, եվ որ մեր դերը գսե, ամեն դեր դեր սող չէ, որ պիտի մտնե երկնքի արկայությունը, Նաև մեզի գսե, որ վերջին օրերուն շատ մարդիկ բիդիկան, բիդիսեն, դեր, մենք կու անունովըտ կարոզեցինք, մենք կու անունովըտ բժշկություններ ըրինք, մենք կու անունովըտ հրաշքներ ըրինք, մենք կու անունովըտ թևեր հանեցինք, մենք կու անունովըտ մարդիկ մգրդեցինք, քրիստոնյա դարձուցինք, ինչ պիտի սա իրենց, Ճշմարիտ գսեմ ցեզի, ցեզի չեմ ճանչնար։ Ինչպես չես ճանչնար։ Չեմ ճանչնար, որովհետև այս բոլորը բդուղ չէր, այս բոլորը բարդականություն էր։ Բայց դուք այդ ցեր գադարածի գողքին դեսեք, թե ինչ չար բդուղներ ունեիք, ինչ վնասագար բդուղներ ունեիք։ Եվ այդ ցեր դեր դեր գոչելը Ta իսրդե չեր, դուք աստված բաշտության գերբարանք ունեիք, բայց ներսիտին քայլեր էիք, աստված բաշտության գերբարանք ունեիք, բայց ներսիտին լի եք ադելությամբ, լի եք վրեժխնդրությամբ, Ամեն ով որ դեր դեր սե չի մտներ երկնքի արքայություն